Բարի երեկո, տիկնակ եւ պարոնայք, հայկական երկրորդի եթերում Պրոֆակտն է։ Արցախը հանձնելու գործընթացի հերթական ճակատագրական փուլը Ադրբեջանի դրած անցակետով բացվեց։ Բարերն արդեն դարձել են անզոր, օթուն պատերազմի ուրվականն է ու Հայաստանի Հանրապետության կործանման տեսանելի ապագան։ Իշխանականները շարունակում են խաղաղության դարաշրջան եզրույթով իրենց գոյությունն արդարացնել, ազգի մտածող հատվածը ավելի ու ավելի դաժան արձանագրումներ է անում։ Անզորությունից առանց կկործրած ժողովուրդը հույսը կապում է Էրդողանի առողջության վատ տարածման հետ, եւ այսպես ու անընդհատ շարունակ։ Կործանում բառը երբեք այսքան առարկայական չէր եղել։ Ինչևէ, աշխարհակաղակական ինչ հնարավոր վերադասավորում կարող է լինել, որը կփրկի Արցախը։ Ինչ սպասել Ադրբեջանի հետ բանակցությունների հերթական փուլից նահանգների միջնորդությամբ։ Հայ վրիժառուների արցանի բացումը եւ արժանապատվության ճգնաժամը Հայաստանում։ Թուրքիայում ընտրությունների հնարավոր ելքը եւ ինչ կարող է տալ դա Հայաստանին։ Այս հարցերի շուրջ Պրոֆակտի տաղավարում կզրուցենք Վազգեն Պետրոսյանի հետ։ Վազգեն Պետրոսյան, թուրքագետ, քաղաքական վերլուծաբան, Հայաստանի ժողովրդական շարժում հասարակական կազմակերպության համակարգող։ Նորից բարի երեկո, պարոն Պետրոսյան, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, մեր տաղավարում եք։ Պարոն Պետրոսյան, մեր տեսագրության պահին դեռ շարունակվում է Միրզոյան Բայրամով բանակցությունները, որ արդեն երեք նշվեց, որ պիտի մի քանի օր, հա, շարունակական լինեն։ Տպավորություն է, որ դրանից առաջ շատ քիչ էր Հայաստանում այս մասին խոսվել, արդյոք նախատեսված էր նաև երկկողմ այդ հանդիպում եւ այսպես մի քանի օր տևող ռեժիմով բանակցություններ, եւ ինչ ն է սրա նպատակը հենց այս պահին։ Բարի երեկո ձեզ։ Սովորաբար, երբ որ բանակցությունները վարվում է եւ մի քանի օր շարունակական պետք է լինեն, դրանք ունենում են իրենց նախապատմությունը եւ նախապատրաստական հսկայական աշխատանքները։ Այս ամբողջ բանակցությունների իմաստը ներկա պահին մի քանի հարցեր են, որոնք պետք է հստակեցվեն Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների միջոցով Միացյալ Նահանգների քաղաքությամբ։ Խնդիրը հիմնականում այն է, որ Միացյալ Նահանգները Սովետական Միության փլուզվելուց հետո միշտ ցանկություն ունեցել տարածաշրջանից դուրս մղել Ռուսաստանին։ Տարածաշրջանից Ռուսաստանի դուրս մղելը բերելու էր վակում տարածաշրջանում եւ նրան պետք է լրացնել, քան որ դատարկությունը քաղաքացիական մեջ երբեք դատարկ չի մնում եւ շատ արագ փող լրացվում է։ Երկու պետություն կային, որոնք փող լրացման հայտ էին ներկայացրել ի սկզբանե մինչ օրս։ Մեկը Իրանն էր, երկրորդը Թուրքիան է։ Պարզ է, որ Ռուսաստանի դուրս մղումով այդ երկու երկրներից մեկն ու մեկը պետք է տարածաշրջան ոտ դնի եւ իր ոտքերը ամրացնի։ Իրանը ներկա պահին չունի նմանատիպ մեծ հնարավորություններ եւ իր առավելագույն հնարավորությունը ընդամենը Ադրբեջանում էր, որի հիմքում ընկած էին շիա փոքրամասնությունները, որը տեսնում ենք արդեն մի քանի ամիս այնտեղ ունեն խնդիրներ, եւ արդեն բացառվում է, որ Իրանը կարողանա Ադրբեջանում որևիցե հստակ գործողությունների դիմի։ Մյուս պետությունը, որը տարածաշրջանում իր ոտնատեղը ամրապնդելու էր, դա Թուրքիան էր։ Թուրքիան քայլ առ քայլ դեռևս 1991 թվականի տարածաշրջանում երեք երկրների իհայտ գալուց հետո իր դիրքերը ամրապնդում է։ Առաջին քայլը կատարվեց դեռևս 1992-93 թվականին, երբ Միացյալ Նահանգները իր դեսպանատան վերանորոգման համար Թուրքիայից տասնյակ բանվորներ եւ աշխատողներ բերեցին Հայաստան, եւ նրանք այն ժամանակ սկսեցին ստեղծել իրենց ворչը։ Երկրորդ, այդպես ասած, ворչը նորից Միացյալ Նահանգների օգնությամբ ստեղծվեց 2000-ական թվականին, երբ որ Միացյալ Նահանգների նոր դեսպանատան կառուցման համար հիմնական աշխատաուժը եւ ինժեներական կազմը բերեցին նորից Թուրքիայից, որոնց մեծ մասը եղել են հատուկ ծառայությունների գործակալներ, որը շատ բնական երևույթ է։ Այս ամենը բերում են նրան, որ մեր տարածաշրջանում Ռուսաստանի դուրս մղման համար կատարվեց հսկայական աշխատանքներ։ Ռուսաստանը, այդ թվում նաեւ Իրանը, այս տարիներին կարելի ասել, թե գրեթե ոչինչ չարեցին։
Եվ այսօր տարածաշրջան իրենց ազդեցությունը պահպանելու եւ ավելի մեծացնելու եւ աշխարհակաղակական խաղերին մասնակից դառնալու իրենք չկատարեցին որևիցե մի բան։ Այդ իսկ պատճառով այսօր Ռուսաստանը Հայաստանում չունի որևիցե քաղաքական հենարան։ Քաղաքական դաշտում կան որոշակի կազմակերպություններ կամ անհատներ, որոնք բարձրաձայնում են, որ ունեն ռուսական կողմնորոշում, բայց իրականության մեջ, երբ նայում ես հիմքը, տեսնում ես, որ չկա, նմանատիպ մի բան չկա։ Ռուսաստանը այսօր Հայաստանում ունի ընդամենը 102-րդ ռազմաբազան և Արցախում խաղապահ զորքեր։ Ռուսաստանի տարածաշրջանից դուրս մղելու համար նախ եւ առաջ պետք է իր խաղապահ զորքերը դուրս գան Արցախից եւ ճանաչվի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Արցախահայությունը հեռացվի այնտեղից։ Սա այն քայլն է, որը այսօր իրականացվում է Վաշինգտոնում Միացյալ Նահանգների խաղաղությամբ։ Սա արդեն հաստատվում է, հա, վերջնական փուլը մտնում։ Տեսեք, Միացյալ Նահանգները շատ լավ է հասկանում, որ իրավիճակը Հայաստանում այսպես չի մնալու եւ լինելու են ուժեր, որոնք կգան իշխանության գլուխ եւ այն խաղասեղանը, որը ներկադրությամբ դասավորված է, դա շուռ են տալու։ Որպեսի բարդ լինի հետագա իշխանության համար, իրենք փորձում են այսօրվա Ադրբեջանի բոլոր ձեռքբերումները ինչ որ կերպ, ինչ որ ձևով միջազգային հանրության համար ֆիքսեն եւ ասեն, որ սա իրականություն է, փաստ է։ Եվ Ադրբեջանն էլ Թուրքիայի օգնությամբ ու նաեւ Հայաստանի իշխանությունների ուղիղ համագործակցությամբ աջակցում են այդ ամեն ինչին եւ այսօր իրենք օգնում են, որ Ադրբեջանը իր այսպես ասած ձեռքբերումները բոլորը ֆիքսի միջազգային օրենքում հաստատվորվի ակցիոնների մեջ կետերում, կարելի ասել, պարոն Պետրոսյան, քիչ առաջ դուք նշեցիք հենց այդ ձևակերպումը էթնիկ բնակչության իրավունքները, որը մասնակցում է։ Այո, դա շատ կարևոր է։ Դա շատ կարևոր է, որ Բլինքենը իր Twitter-յան էջում անդրադարձել է դրան, որ պետություն երկու պետությունների հետ քննարկում են էթնիկ փոքրամասնությունների խնդիրները։ Սա նշանակում է, որ արդեն Հայաստանի իշխանությունները վարչապետ Կոչեցյալ Նիկոլը արդեն ազգային ժողովում էլ հայտարարել էր, որ իրենք ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, ճանաչում են Արցախը որպես էթնիկ փոքրամասնություն Ադրբեջանի տարածքում եւ իրենք համաձայն են Ադրբեջանի բոլոր պայմաններին։ Ուղղակիորեն դա հիմա փաստաթղթավորվում է, որ Արցախահայությունը մաս է կազմում Ադրբեջանի ժողովրդին։ Պարզ է, Ադրբեջանը ինչ անելու նրանց հետ։ Այնինչ որ արեցին դեռևս թուրքերը 1890-ական թվականներից մինչև 1915 թվական Այոս ցեղասպանությունով, հետո Բաքվի ջարդերը, հետո 1989-ից 89 թվականից մինչև 91 թվականի Բաքվի, Սումգայիթի եւ այլ բնակավայրերի հայերի կոտորածները, իրենք նույնն են անելու եւ նորից աշխարհը լռելու է։ Բարեկիրթ, ճակերտավոր բարեկիրթ Եվրոպան եւ Միացյալ Նահանգները նորից լռելու են եւ ընդհանրապես ցավակցելու են, որ մի քանի հազար կամ մի քանի 15,000 հայ կոտորվեց եւ մնացածն տեղահանվեցին։ Ուրիշ ոչ մի բան չեն անելու։ Դժբախտաբար այսօրվա քաղաքական դաշտում, Հայաստանի քաղաքական դաշտում քաղաքական կուսակցությունները երեք նախագահների, նախկին երեք նախագահների եւ ներկայիս վարչապետի ջանքերով ստացել են ամլացած վիճակ եւ այդ ամլությունից օգտագործում է նախ եւ առաջ Ադրբեջանը, հետո Թուրքիան եւ գլխավորապես Միացյալ Նահանգները աշխարհակաղակական հարցերն են կարգավորում։ Արդյունքում, եթե այսպես շարունակվի, մենք կունենանք հայաթափված Արցախ, որտեղ արդեն ռուսական զորքի գոյությունը եւ մնալը դառնում է անիմաստ։ Ոստի մինչև գուցե 2025 թվականը ռուսական զորքերը դուրս գան այնտեղից եւ անմիջապես կհայաթափվի, կամ մինչև ռուսական զորքի դուրս գալ արդեն կհայաթափվի Արցախը եւ հետո ռուսական զորքերը կհեռանան։ Ռուսական զորքերի հեռացումը Ադրբեջանից Արցախից բերելու է թուրքական զորքերի փոխարիմով նրանցով։ Այսինքն Արցախում կտեղակայվի թուրքական, այո, 100%-անոց թուրքական զորքեր։ Եվ դա բերել են ՆԱՏՕ-ի գլխավորապես Միացյալ Նահանգների հզորացմանը տարածաշրջանում։
Եվ հետո արդեն Սյունիքի հարցը դառնալու է լուծված Ադրբեջանի կողմից, քանի որ որևիցե դիմադրություն չի լինելու Հայաստանում հանձնելու համար, եւ արդեն 102-րդ ռազմաբազան էլ կհանեն Հայաստանից ռուսերը։ Եվ մենք հայերս մենակ կմնանք թուրքերի դիմաց։ Այդ մենակը լինելը այդքան էլ սարսափելի չի, քանի որ այսօրվա իշխանությունները իրենք հավատացած են, որ կարող են թուրքերի հետ բարեկամություն անեն, եղբայրություն անեն, աղջիկ տան, տղա առնեն և նմանատիպ բաներ։ Դա իրենց աշխատելաոճը և գործելաոճն է։ Սա տեսական մասն է։ Գործնականում որը որ արդեն մենք տեսնում ենք, գործնականում իրավիճակը մի քիչ այլ է լինելու։ Հայը 5000 տարվա, նվազագույնը 5000 տարվա պատմություն ունի եւ 5000 տարվա կյանքի փորձ ունի այս տարածաշրջանում։ Հաստատ այդպես չի լինելու։ Եվ կան ու կլինեն ուժեր, որը բառացիորեն հարվածելու են այս սեղանին եւ այս սեղանը շուռ են տալու անկախ բոլորի ցանկությունից։ Այսօր ճիշտ է, տարածաշրջանում բոլոր խոշոր խաղացողները, Միացյալ Նահանգներ, Եվրոպան, Եվրոպայի մասին անկեղծս չեմ ուզում խոսել, քան որ արդեն Եվրոպա գոյություն չունի, վերջացել է այդ աշխարհամասը որպես քաղաքական միավորում, Ռուսաստանը, Իրանը եւ Թուրքիա, Չինաստանը, այսօր բոլորը փորձում են տարածաշրջանից իրենք իրենց փայաբաժինը տանել։ Հայաստանը դարել է տորտ այսօրվա իշխանավորների շնորհիվ, եւ այդ մենք բոլորն ուզում ենք կտրատեն դա, այդ տորթը, բայց դա տեղի չի ունենալու, երբեք չի լինելու։ Բայց մենք ժամանակ ունենք, պարոն Պետրոսյան։ Մենք ժամանակ ունենք, հայ ժողովուրդը ժամանակ ունի, հայ ժողովուրդը եգիպտական բուրգերի նման ժամանակ իր վրա չի ազդում, իրենք միշտ կայուն եւ կանգուն են, ինչպես էլ ուզում է դարերի փոշին գա, այդ փոշի թոթափելը խնդիր չի մեզ համար։ Պարզապես խնդիրը նրանում է, որ այսօրվա իրավիճակով, այսպիսի իշխանություններով բոլորը մտածում են այդ տորթից ինչ-որ մի կտոր տանեն։ Այդ իսկ պատճառով տեսնում ենք ռուսական և իրանական պասիվությունը և ինչ-որտեղ նաև, այսպես ասած, համընդհանուր քայլել ընդհանուր իրավիճակի հետ երկու կողմերից։ Հակառակ նրան, որ Իրանը հայտարարում է ինչ որ գործողությունների հետ դիմելու եւ այլը, բայց իրենք ոչինչ էլ չեն անելու։ Բայց մեջ առաջին քայլը չանելու, մեր այսպես չդիմելու դեպքում կարող է Իրանը ինչ որ գործողություններ կարող է անել։ Որևիցե մեկը որևիցե գործողություն չանի, մինչեւ որ հայ ժողովուրդը ցույց չտա, որ ինքը ողջ օրգանիզմ է։ Ոչ մեկը մեր փոխարեն ողջ չենք։ Չէ, մենք ողջ ենք։ Պարզապես գիտեք ինչպես է։ Ես առիթ ունեցել եմ համեմատելու այսօրվա Հայաստանի կառավարությանը ընտանիքի հետ, որտեղ ընտանիքի գլխում ժամանակավորապես կանգնած անձը խաղամոլ է։ Եվ ինքը կազինոյում կրվել է Հայաստանը և փորձում է, ինչպես որ ասենք ընտանիքի հայրը, երբ որ կրվում է արդեն տունը, տեղը, ամեն ինչը, փորձում է ընտանիքի անդամներին համոզի, որ դեռ իրավիճակ կա կամ ճակերտավոր ապագա կա և մի հուսահատվի, մի հիասթափի և ավելի շատ է խաղում, այսօր Նիկոլայ է անում։ Նիկոլը շատ լավ գիտի, որ կորցրել է ամեն ինչը, ամեն ինչը կորցրել է, և նորից փորձում է համոզել ժողովրդին, որ ժողովուրդ դեռ ամեն ինչ կորած չէ, բայց ամեն ինչ կորել է։ Նիկոլի համար, մանավանդ իր համար ամեն ինչը կորած է։ Այնտեղ պարզապես իրավիճակը փոխվելու է շատ արագ, շատ-շատ արագ։ Եվ այս իրավիճակի փոխվելուց հետո շատ մարդիկ պետք է պատասխան տան իրենց արածի և չարածի համար։ Այսօրվա, այո, այսօրվա իշխանավորները բոլորը, բացարձակապես բոլորը պիտի պատասխան տան։ Սկսած պաշտպանության նախարարից, ազգային անվտանգության ծառայությունից, արտաքին գործերի նախարարը, ազգային ժողովը, բոլորը պատասխանատու են։ Բոլորը պատասխանատու են այսօրվա Հայաստանի բարի հոգեբանական, անվտանգության, տնտեսության և ամեն ինչի համար իրենք պատասխանատու են։
եւ իրենք պատասխանատվության են ենթարկելու։ Այդ թվում նաեւ այն ուժերը, որոնք այս ընթացքում որևիցե մի բան չձեռնարկեցին Հայաստան այս վիճակից հանելու համար։ Այո, արձանագրումներ եւ միայն։ Պարոն Պետրոսյան, եթե մենք ինչ-որ առումով նաև սպասողական, իսկապես այս անգործությունը տպավորություն է, որ անընդհատ ինչ-որ բանի սպասում են, սրան զուգահեռ հիմա էլ կարծես ինչ-որ մի խումբ կամ էլիտայի մի ուղղություն սպասում են Թուրքիայում նախագահական ընտրություններին, ըստ էության սա ինչ կապ կարող է ունենալ եւ տպավորություն է, որ սուլթանը փոխվելուց, հա, սուլթանի ծրագիրը նույնպես պիտի այս անգամ փոխվի։ Չէ, սուլթանի ծրագիրը երբեք չի փոխվում։ Խոշոր պետությունների ծրագրերը երբեք չեն փոխվում։ Դրանք ռազմավարական են եւ երկարաժամկետ։ Պարզապես այստեղ խնդիրը նրանում է, թե անձի փոփոխությունով կարող է այդ ընթացքը մի քիչ դանդաղի կամ արագանա։ Ներկա պահին Միացյալ Նահանգները ջանք է գործադրում, որպեսի պահպանի Էրդողանին, հակառակ նրան, որ առ երևույթ դրա հակառակն են անում, առ երևույթ։ Մի քիչ ավելի խորը բացատրեմ, որպեսի այս խաղի իմաստը հասկանաք։ Միացյալ Նահանգները Թուրքիայի հասարակության մոտ համարվում է թիվ 1 թշնամիներից մեկը։ Դա շատ լավ գիտեն Միացյալ Նահանգներում, եւ Միացյալ Նահանգների դեսպանատունը Թուրքիայում իր մատը միշտ պահում այդ զարգերակի վրա։ Հիմա երբ Միացյալ Նահանգների դեսպանը կամ դեսպանատան աշխատողները գնում են եւ հանդիպում են բացեի բաց ընդդիմության ներկայացուցիչի հետ, դա նշանակում է, որ իրենք հարվածում են ընդդիմության ներկայացուցիչին եւ Էրդողանի ջրաղացին են ջուր լցնում։ Այսինքն այստեղ երկակի խաղ է, որովհետև Եվրոպան բացահայտ է պաշտպանում անդիմադիր թեկնածուին։ Գիտեք, այն Եվրոպան, երբ որ բացահայտ պաշտպանում է որևիցե մեկին, դա նշանակում է, որ իրենք չեն ուզում այդ անձը անցնի, այլ ուզում են հակառակորդը անցնի, նկատի ունենալով բոլոր այն սոցիոլոգիական հարցախույզները, որ իրականացվում է Թուրքիայում։ Եվ դրա հետ մեկտեղ տեսնենք Միացյալ Նահանգները, Միացյալ Նահանգների սենատը որոշում է իրականացնում, որ F-16-ի արդիականացման համար տրամադրում են ամեն ինչը Թուրքիային։ Եվ նմանատիպ շատ ուրիշ խաղեր, որը տակից իրականացնում են, վարակույրի հետևում իրենք իրականացնում են Էրդողանին պահելու եւ պահպանելու համար։ Էրդողանը որպես անձ ինքը հարգված չէ արևմուտքում, քանի որ ինքը պահի տակ կարող է հանուն Թուրքիայի շահերի իր որոշումները կամ կողմնորոշումը փոխի, բայց ռելսերը չի փոխում։ Ուղղակիորեն ինքը խաղեր է տալիս եւ փորձում է այսօրվա խառնաշփոթ իրավիճակում աշխարհում տիրողը առավելագույնը փոքի Թուրքիայի համար։ Դա ինչ որտեղ նաեւ ձեռը տալիս Միացյալ Նահանգներին, որպես վառ օրինակ բերեմ։ Այսօր Ուկրաինայում ընթացող պատերազմի ընթացքում առ երևույթ միակ դուրը, որ բաց է Ռուսաստանի հետ հարաբերությունները ինչ-որ չափով բալանսավորված պահել, դա Թուրքիան է։ Եվ այդ խաղը շատ լավ խաղում է Էրդողանը։ Դա շատ լավ գիտակցում են եւ Ռուսաստանում, եւ Միացյալ Նահանգներում։ Եվ այդ իսկ պատճառով Էրդողանը ձեռնտու է լինում երկու կողմերին էլ։ Իսկ Քեմալ Ղալաթչյանն էլ ունի իր կողմնորոշումը։ Իր կողմնորոշումները հիմնականում ավելի շատ դեպի Եվրոպա են։ Իսկ այսօր Եվրոպային խաղից հանել է Միացյալ Նահանգները։ Այսինքն, եթե քաղաքական առումով ուզենանք նայենք, Քեմալ Ղալաթչյանն այդքան բախտ չունի դառնա Թուրքիայի նախագահը։ Բայց վերջին սոցիոլոգիական հարցումները 7%-ի առավելություն ունեն։ Սոցիոլոգիական հարցախույզները բոլոր իրականացման ամերիկյան ընկերությունները, եւ ինչպես իրենց սիրտը ցանկանա, այդպես էլ այդ ամեն ինչը իրենք ձևափոխելու են։ Դա բոլորս են գիտեն։ Չի դա։ Չեմ հավատում, որ ռեալ լինի։ Ճիշտ է, Էրդողանը ունեցավ մի քանի խնդիր, այդ թվում երկրաշարժը, այդ թվում տնտեսական ճգնաժամը, որ կա Թուրքիայում, բայց իր այս վերջի հիվանդությունը, չակերտավոր հիվանդությունը, որը եղավ, եւ ասացին, որ վատացել է, վատառողջ է դարձել եւ այլը, ինքը իր շանսերն ավելի բարձրացնում է, եւ չմոռանանք, որ Եվրոպայի տարածքում գոյություն ունեցող թուրքերը,
որոնք պահել են եւ պահպանել են իրենց Թուրքիայի քաղաքացիությունը, իրենց մեծ մասը ընդունում է Էրդողանին եւ իրենց ցայնը տալու են իրենց։ Դրանք հիմնական մասը իսլամիստներն են, թուրքական ինքնությունը, այսպես ասած, չագերտավոր հետ բերած Էրդողանի միջոցով, հետ բերած թուրքական ինքնության կողմնակիցներն են, որոնց թիվը ամբողջ Եվրոպայի տարածքում մի քանի միլիոն է, եւ այդ մի քանի միլիոնը ինքը ազդելու է ընտրությունների վրա։ Այսօր այնինչ որ կատարվում է Թուրքիայում, խորը քաղաքական ճգնաժամ է։ Եվ այդ քաղաքական ճգնաժամի արդյունքում կարծում եմ Միացյալ Նահանգների ուղակի միջամտությամբ Էրդողանը կվերընտրվի, կարծում եմ։ Այստեղ կարող է անակնկալներ լինի, Աստված այն վերևից որոշի, որ պատժի, եւ այդ ժամանակ ոչ մեկ ոչ մի բան չի կարողանի։ Հա, այսինքն բայց այս պահի դրությամբ ձեր կողմից։ Այս պահի դրությամբ Էրդողանի ընտրվելու հավանականությունը շատ ավելի մեծ է։ Մեծ է։ Խաղաղության մասին անընդհատ խոսում ենք, բայց Քարոզարշավի ամենավերջին, այն արդեն ավելի կոշտ հարվածների սովորական էս փուլում, նորից եւ Էրդողանը եւ Քլիչդարոգլուն խոսեցին, այսինքն որպես ամենավերջին մեղադրանք նշեցին մեկը մյուսի հայկական արմատներ ունենալու այդ մեղադրանքը հնչեցրին։ Սա եւ մեր խաղաղության այդ ձեր նշած այնտեղից աղջիկ բերել, տղա տանել, այս ինչպես կարելի է համադրել այս նույն համատեքստում։ Ոչ մի կերպ չի համադրվում։ Ահա։ Քանի դեռ հայը եւ Հայաստանը գոյություն ունի, հայ-թուրքական հարաբերությունը տեղի չի ունենա։ Դա ապացուցել են գոնե վերջի 600-700 տարվա ընթացքում թուրքերը։ Այո։ Եվ իրենք միշտ տանջվել են հայերի ձեռքից, քան որ հայերի գոյությունը իրենց համար բերում է եւ ազգային, եւ էթնիկ, եւ մշակութային, եւ լեզվական, եւ ամեն ինչի ճգնաժամ։ Ճգնաժամ, այդ իսկ պատճառով երբեք չի լինելու։ Դու ինչպես կարող ես մեկի հետ խաղաղության պայմանագիր կնքես, երբ այդ մարդու մոտ քո անունը վիրավորանք է։ Այսինքն դա չի լինելու։ Դա խապկանք է, եւ այդ խապկանքի առաջի նշույլը դեռևս եկավ անցյալ դարասկզբից 1900-ական թվականներին, երբ հայկական ավանդական կուսակցությունները, դաշնակցության ռամկավարների եւ ընչակյան կուսակցությունները հավատացին եվրոպական խոստումներին եւ համագործակցեցին երիտ թուրքերի հետ, եւ երիտ թուրքերին բերեցին իշխանության գլուխ։ Անմիջապես հետո երիտ թուրքերը ցույց տվեցին ոնց են վարվելու հայերի հետ, եւ Ադանայում կոտորեցին մի քանի 12000 հայեր։ Այո։ Եվ դա դաշ չեղավ իրենց, եւ արդյունքը իրենք եզրափակեցին հայկական պետականության կործանումով, եւ Քեմալ Աթաթուրքի կողմից Կիլիկիայի հայերի կոտորածով, ֆրանսիական զենքերով եւ ֆրանսացիների աչքի առաջ։ Եվ ուրիշ ոչ մեկը մեզ շոկնեց։ Մենք պետք է ասենք, անց նույն իրավիճակը։ Նույն իրավիճակն է։ Պատմությունը միշտ կրկնվում է, պատմությունը կրկնելու հատկություն ունի։ Այն ազգերն են կարողանում գոյատևել, ովքեր պատմությունից դաս են վերցնում։ Նրանք, ովքեր որ դաս չեն վերցնում, անդադ իրենց կոտորում են եւ փոքրացնում են։ Մենք հայերս կարողացել ենք մեր երկիրը մեծացնել, մեր պատմական հողերի մի մասը հետ վերել, երբ որ հասկացել ենք ինչ է հավաքական ուժը։ Այո։ Եվ ինչպես է, եւ երբ որ մենք կարողացել ենք մեր հավաքական ուժը վերաձևավորել, կազմակերպել, մենք եղել ենք հզոր եւ կարողացել ենք աշխարհի հզորների դեմ մեր կռիվը տալ եւ հասնել հաղթանակների։ Երբ որ մեզ բաժանել են իրարից, սարքել են առանձին եսեր, եւ մենք մեր քթից այն կողմ չենք տեսել, այդ ժամանակ սկսել են հայերին կոտորել։ Եվ այդ ժամանակ մենք ունենում ենք սարդարապատներ։ Այսինքն դանակը գալիս ասում է մեր ոսկորին, եւ այդ ժամանակ մենք ոտքի ենք կանգնում։ Այսինքն դուք ձեր քիչ առաջ հիշատակած, որ այսպես չի մնալու, դանակը հասել է արդեն ոսկորին ու ոտքի կանգնելու։ Այս պարագայում Աստուծն ասել է, բանը ոսկորը արդեն անցել է։ Պարոն Պետրոսյան, նաեւ հայ վրիժառուների շնորհիվ էր, հա, որ այդ
Սարդարապատը դուք նշեցիք, բայց նաև վրիժառուների գործողությունների շնորհիվ էր, որ վերա գտավ կարծես մեր ազգը հենց իր ազգային արժանապատվությունը, եւ ինչ որ առումով աշխարհին կարողացանք ապացուցել, որ հիշողությունը մեզ համար թանկ է։ Օրերս այ վրիժառուների արձանը բացվեց, զուգահեռ Հայաստանում համենայն դեպս նկատելի է այդպես արժանապատվության ճգնաժամ։ Գիտեք, ցանկացած ազգ, ցանկացած ազգ, այսօրվա ազգերի մասին եմ խոսում, 21-րդ դարի ունի արժանապատվության ճգնաժամ, քանի որ համացանցը հնարավորություն է տվել աշխարհի ճակերտավոր տերերին, որ իրենք կառավարեն բոլոր ազգերին, եւ առաջի այսպես ասած պատնեշը, որ իրենք փորձում են ոչնչացնել, ազգային արժանապատվությունն է։ Ժամանակին դա արվում էր ուրիշ կերպ, այսօր արվում է շատ ավելի բարեկերպ, բայց հիմնական նպատակը նույնն է։ Ազգերի պատմությունը միշտ գրել են եւ դեռևս կգրեն անհատները։ Անհատներն են, որ պատմությունը փոխում են։ Անհատներն են, որ պատմությունը կերտում են։ Այսօրվա Եվրոպան միգուցե չլիներ, եթե չլիներ Ալեքսանդր Մակեդոնացին։ Այնպես որ անհատների դերակատարումը շատ մեծ է։ Երբ ազգը, պետությունը ճգնաժամը ապրում, այդ ժամանակ անհատի դերակատարումը, անհատի արձակած փամփուշտը շատ ավելի մեծ նշանակություն ունի, քան տասնյակ հազարավորների ցույցերը եւ բողոքի ակցիաները։ Այնինչ որ ճիշտ 100 տարի առաջ իրականացած ծրագրեցին Շահանաթալու Գրիգոր Մերջանովի գլխավորությամբ եւ իրականացրեցին հայ վրիժառունները, եւ այնինչ որ դեռևս 1973 թվականի Միացյալ Նահանգներում Գուրգեն Յանիկյանը արձակած 13 փամփուշները, եւ իրենից հետո 1975 թվականից հետո սկսած Հայաստանի ազատության հայ գաղտնի բանակի մարտիկների կատարած գործողությունները ուղղակիորեն խնդություն էր։ Եվ փոքր ազգերի պատմությունը միշտ խնդերն են ուղղություն փոխելու։ Այնինչ որ այսօր Հայաստանում իրականացվում է, փորձում են այդ խնդերին չեզոքացնել, այդ խնդերին հնարավորություն չտալ խոսել, այդ խնդերին անտեսելն է։ Սա արևմտյան քաղաքականությունը, որը իրականացվում է։ Բայց քանի որ նրանք խենթ են, իրենք միշտ կգտնեն իրենց խոսելու, իրենց լուծումները իրականացնելու ձևերը։ Այնպես որ կարծում եմ շատ չի մնացել։ Շնորհակալ եմ շատ։ Այս դեպքում ինչ է պետք ինչ է պահանջվում հասարակությունից, պարոն Պետրոսյան։ Եվ հնարավոր պիտի լինի արդյոք նաև Արցախը ու Արցախահայությանը փրկել։ Նորից եմ կրկնում, որպեսի հայությունը այս տարածաշրջանում կարողանա գոյատևել, Հայաստանի եւ Արցախի միասնությունը շատ կարեւոր է։ Շատ կարեւոր է, որ մենք հասկանանք, Արցախը տարածաշրջան է, այնտեղ ապրողը հայ է։ Այնպես ինչպես որ Գյումրին տարածաշրջան է, բայց այնտեղ ապրողը հայ է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Մենք պետք է հասկանանք, որ մեր միասնությունը բերելու է հայ ժողովրդի դեռևս մի քանի 100 տարվա նորից գոյատևման այս տարածաշրջանում ի հեճուկս բոլոր մեր ժողովրդի թշնամիների եւ թուրք եւ եվրոպացի թշնամիների։ Քանի որ Եվրոպան եւ Միացյալ Նահանգները իրենք օլիգարխական պետություններ են, որտեղ հիմնական արժեքը փողն է, հիմնական արժեքը նյութականն է։ Նյութականություն պաշտող պետությունները չեն կարող փոքր ազգերի մասին մտածեն։ Իրենք ուղղակիորեն փոքր ազգերին կզոհեն հանուն իրենց նյութական շահերի։ Մենք որպես ազգ, որպես պետություն պետք է հասկանանք, որ ամեն մեկս գործ ունենք եւ աշխատանք ունենք իրականացնելու մեր ազգի եւ պետության զարգացման համար։ Սկսած Հայաստանի Հանրապետության տարածքից, Արցախից եւ Սփյուռքը։ Սփյուռքը ասելով նկատի ունեմ
այսօր Հայաստանից դուրս ապրող շուրջ 7-ից 10 միլիոն ապրող հայության մասին։ Ամեն մեկս ունենք անելիք։ Մենք մեր անելիքը պետք է իրականացնենք։ Այդ անելիքը կարող ենք իրականացնենք առաջի հերթին այսօրվա գործող իշխանությունը հերացնելուց եւ ազգային պետություն կառուցելու տեսլականով մարդկանցով կառավարել հանրապետությունը։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր բազմաշերտ նաև վերլուծության համար, պարոն Պետրոսյան։ Իսկապես տպավորություն է, որ աշխարհակաղակական այս իրավիճակում այնքան ամեն ինչ այսպես խճճված է, դժվար է գտնել ծայրը, բայց այստեղ նաև տեղեկատվական, հա, այդ կեղծ թեզերն են շատ արագ տարածվում։ Սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդի եթերում Պրոֆակտներ, կարծում եմ, որ շատ կարևոր վերլուծությունից շատ հուսադր շեշտ կար Վազգեն Պետրոսյանի խոսքում, և իրականում երբ թվում է, որ ամեն ինչ կորած է, պետք է նայել շրջվել մեկ անգամ եւս նայել պատմությանը, ոչ այն պատմությանը, որ այսօր մեր պատմության դասագրքերից ջնջում են, այլ իրական մեր ժողովրդի պատմությանը, ու հասկանալ, որ այո, ինչ որ պահ է գալիս, երբ թվում է այլևս ոչ մի հույս չկա, եւ հենց այդտեղ է, որ փոքր մի անցքից ամենամեծ արևի շողն է ներս ընկնում։ Հուսանք, որ իրականում ժամանակը կհերիքի պահելու Հայաստանի Հանրապետությունն ու Արցախի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ, որ հետևում էիք մեզ։ Փոքր ազգերի պատմությունը միշտ գրել են ու կգրեն անհատները։